Ջոն Բիվեր Սատանայի խայծը գլուխ 9-րդ Գայթակղության վեմը Ահա Սիոնում անկյունի գլուխ ընտիր պատվական քար եմ դնում եւ նրան հավատացողը չի ամաչի Իր ձեր հավատացյալներիդ պատվականությունն է բայց անհավատներին այն քարը որ շինողներն անարգեցին նա անկյունի գլուխ եղավ եւ գլոր մանկար եւ գայթակղության վիրավորվածության վեմ որ գայթակղում են խոսքին չհավատալով, որ նրա համարել դերված են։ Պետրոսի առաջին ཐուղթ 2-ի 6-ից 8։ Այսօր հավատալ բարի իմաստը ցուլացել է։ Շատերի աչկերում այն դարձել է միայն որոշակի փաստի ճանաչում։ Շատերի համար էլ այն գործ չունի հնազանդության հետ, բայց վերը նշված մեջբերման մեջ հավատալ եւ անհնազանդություն բարերը ներկայացված են որպես հակադիր բարեր։ Սուրբ Գիրքը հորդորում է որ հիսուս քրիստոսին հավատացողը չի կորչի, այլ հավիտենական կյանք կունենա։ Հովանեսի ավետարան 3:16։ Քանի որ խոսում ենք հավատալ բառի մասին, պետք է ասենք, որ շատերը մտածում են, թե այն ինչ իրենցից պահանջվում է, միայն հավատալն է, որ Հիսուսը գոյություն ունի եւ մահացավ խաչի վրա, իսկ իրենք լավ դիրքում են Աստծո հետ։ Եթե սա լիներ միակ պահանջը, ապա դևերը կլինեին նրա հետ լավ դիրքում։ Սուրբ գիրքը նաև ասում է՝ «Դու հավատում ես, որ մեկ է Աստված»։ Լավ է ասում։ Դևերն են հավատում եւ սարսափում են։ Հակոբոսի 2:19։ Մինչդեռ դևերի համար փրկություն չկա։ Սուրբ գրքում հավատալ բառն ավելի շատ իմաստներ ունի, քան միայն մի փաստի մի գոյությունն ընդունելը, կամ դրան ուղակի մտովի համաձայնություն տալը։ Մնալով վերենշված համարի իրական համատեքստի մեջ կարող ենք ասել, որ հավատալու գլխավոր տարը հնազանդությունն է։ Մենք կարող ենք այս ձևով կartալ. դրա համար էլ ձես համար որ հնազանդվում եք, նա թանկարժեք է։ Բայց նրանց համար ովքեր անհնազանդ են, այնքանը որ շինողները մերժեցին, դարձավ գլխավոր անկյունակարը եւ գլորմանքար ու վիրավորվածության գայթակղության վեմ։ Դժվար չէ հնազանդվել, երբ ճանաչում ես այն մեկի բնավորությունն ու սերը, ում յենթարկվում ես։ Սերը ጢրոջ հետ մեր փոխարաբերության էությունը, ոչ թե սկզբունքների կամ ուսուցումների նկատմամբ եղած սերը, այլ Հիսուս Քրիստոս անձի նկատմամբ ունեցած սերը։ Եթե այդ սերն իր տեղում ամուր չէ, մենք զգայուն ենք լինում վիրավորանքի եւ սայթակելու նկատմամբ։ Իսրայելցիները, որոնցտերը կանչել էր շինողներ լինելու մերժեցին Աստծո գլխավոր անկյունակարին՝ Հիսուսին։ Նրանք սիրեցին հին տակարանի իրենց ուսմունքները։ Նրանք բավարարվել էին իրենց མեկնաբանություններով, որովհետև դրանով կարող էին ամուր կարճել իրենց շահից եւ օգտագործել այն ուրիշներին վերահսկելու համար։ Հիսուսը ընդհակառակը Մարտահրավեր նետեց ամբողջ օրինապահությանը, որից այդքան ամուր կարճել էին իսրայելցիները։ Հիսուսը նրանց ասաց. «Քննեք գրքերը, որ դուք կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք, եւ նրանք են, որ ինձ համար վկայում են»։ Հովանեսի ավետարան 5:39։ Նրանք չէին կարող հասկանալ այն գաղափարը, որ հենց սկզբից Աստված ցանկանում էր worthiner եւ դուստրեր, որոնց այդ նա կարող էր փոխարաբերություն ունենալ։ Օրենքին հետեւողները ցանկանում էին առաջարարել եւ թակavorել։ Դրանց աչքերում օրենքը բարձր էր փոխարաբերությունից։ Նրանք ներժյց էին այն, ինչը վաստակելու փոխարեն ծրիտրվել էր իրենց։ Այնպես որ Աստոպարքևը Հիսուս Քրիստոսը դարձավ նրանց փրկության ու կյանքի հույսը, գլորման միքար եւ գայթակղության միվը։ Սիմեոնը, երբ իր ձեռքերի մեջ առավ Մանուկ Հիսուսին, տաճարում մարգարեացավ։ Ահա այս մանուկը կա իսրայելի մեջ շատերի համար ընկնելու եւ կանգնելու եւ հակառակության նշան։ Ղուկասի ավետարան 2:34 Ոշադրություն դարձրու ընկնելու եւ կանգնելու արտահայտությանը։ Այն մեկը, ով եկել էր աշխարհ խաղաղություն բերելու, ի վերջո բաժանման սուր বেরեց նրանց ու մոտ որ նա ուղարկվել էր։ Այս մասին կարող ես կարդալ Մատթեոսի ավետարանի 10:34-ում։ Եվ կյանք բերեց նրանց, ովքեր շինողների այդ օրվա цаរայողների զոհն էին դարձել։ Հիսուսը եւ վիրավորանքները Գիրակնորիա դպրոցում Հիսուսը հաջախ ներկայացվում էր որպես մի հովիվ, ով վիրուսերին տանում էր կորած ցարանը։ Կամ էլ ներկայացվում էր իր գրկի փոքր երեխաներին օրհնող Հիսուս, ով շպտալով ասում է. Ես սիրում եմ ձեզ։ Այս նկարագրությունները բոլորն էլ իրական են, բայց դրանք չեն տալիս ամբողջական պատկերը։ Այս նույն Հիսուսը նաև փախարակեց Փարիսեցիներին իրենց ինքնաարթարության համար։ Օծեր, իժերի ծնունդներ Դուք ինչպե՞ս եք փախչել ու Գեհենի դատաստանից։ Մատթեոսի ավետարան 23:33։ Նա տաճարում շուրթտվեց դրամափողների սեղանները եւ նրանց դուրս վրընդեց։ Այս մասին կարող ես կարդալ Հովանեսի ավետարանի 2:13-ից 22-ում։ Այն մարդուն, որ ուզում էր թաղել իր հորը, հետո միայն հետեվել Հիսուսին, նա ասաց. «Թող մերելները իրենց մերելներին թաղեն, իսկ դու գնա աստծո արkhայությունը քարոզիր»։ Ղուկասի ավետարան 9:59 եւ 60։ Այս թվարկումը կարելի է երկար շարունակել։ Երբ ավելի մոտիկ են նայում Հիսուսի цаរայությանը, բացահայտվում է մի մարդ, ով գայթակղում էր շատերին, նրանից վիրավորվում էին երբ цаរայում էր։ Նայենք մի քանի օրինակներ։ Հիսուսից վիրավորվում էին փարիսեցիները։ Շատ դեպքերում Հիսուսը հակադրվում էր եւ վիրավորում այդ առաջնորդներին։ Քանի որ pharisees-իները վիրավորված էին, Հիսուսին ուղարկեցին դեպի խաչը։ Նրանք ատում էին Հիսուսին։ Բայց Հիսուսն այնքան էր սիրում pharisees-ին, որ ճշմարտություն էր խոսում։ Գերծาวորներ՝ լավ մարգարեացավ Եսային ձեր մասին ասելով. «Այս ժողովուրդը իր berenով է մտնում ինձ, եւ շրթունքներով է ինձ պատվում»։ Մատթեոսի ավետարան 15:7-9։ Այս հայտարարությունը վիրավորեց նրանց։ Ուշադրություն դարձրու թե դրանից անմիջապես հետո Հիսուսին ինչ խնդրեցին աշակերտները։ Այն ժամանակ նրան աշակերտները մոտ գալով ասացին նրան. «Գիտես որ Փարիսեցիներն այն խոսքը լսելով գայթակղվեցին, վիրավորվեցին»։ Մատթեոսի ավետարան 15:12։ «Խննի՛ր նրա պատասխանը։ Ամեն տուն, որ իմ երկնավոր հայրը չտնկեց, կը փոկվի»։ Թողեք նրանց՝ «Ուйր arachnopter են՝ ուիրերի» Եվ երբ որ գույրը գույրին առաջնորդի երկուսն էլ փոսը կնկնեն։ Մատթեոսի ավետարան 15:13 եւ 14։ Հիսուսը ցույց տվեց, որ իրականում վիրավորանքները արմատախիլ ենանում նրանց, ովքեր ճշմարտապես տնկված չեն իր հոր կողմից։ Որոշ մարդիկ կարող են միանալ եկեղեցուների ծառայողական թիմերին, բայց կարող են ուղարկված չլինել Աստծո կողմից կամ Աստուս չլինեն։ Վիճառวรรքը, որը գալիս է ճշմարտությունը կարոզելու ժամանակ, բացահայտում է նրանց իրական շարժառիքները եւ պատճառը դառնում, որ իրենք իրենց արմատախիլան են։ Այցելելով ուրիշ եկեղեցիներ, ես ականատես եմ եղել շատ դեպքերի, երբ հովիվները վշտացել են իրենց համայնքից կամ վշտացել են աշխատակազմից հեռացած մարդկանց համար։ Շատ դեպքերում այդ մարդկանց մոտ վրթովմունք է առաջացրել այն, որ կարոզվել է ճշմարտությունը վոր չի համապատասխանել իրենց ապրելաոճին այդտիսիկ դառնում են եկեղեցու տեսակետները քննադատող եւ հեռանում են այն հովիվները ովքեր կարչում են իրենց դռներից ներս մտնող յուրական ճուր հավատացյալից ի վերջո ստիպված են լինում զիջել ճշմարտությանը ես նրանց ասում եմ եթե դուք խարոզում եք ճշմարտությունը դրանով հնարավոր է որ վիրավորեք մարդկանց եւ նրանք արմատախիլ կլինեն ու կհեռանան Mi datare qerakrel yev hoktanel nerants amar um astvats e ugarkel. Vorosh avakner khusapumen hakamartut'unic vakhenalov gortsnel martkans. Vomanqel entanur armamb tatanvumen, kani vor nerants um karik ga hakadrvelu met zohaberut'yunner t'voghner en, kamel yekeghets'um yev hamank'i mech azdets'ut'yun unets'ogh martik'en. Մյուսներն էլ վախենում են գայթակղության պատճառ դառնալ կամ վիրավորել ինչ-որ մեկի զգացմունքները, ով երկար ժամանակ իրենց կողքին է եղել։ Որpes հետևանք հովիվները կորցնում են աստուս տրված իշխանությունը, որը պաշտպանելու եւ կերակրելու համար է այն ղարներին, որ աստված վստահել է իրենց։ Երբ առաջին անգամ մտա հովվական դիրքի մեջ, մի իմաստուն մարդ զգուշացրեց ինձ. մնա քո իշխանության մեջ, եթե ոչ ինչ որ մեկը կվերցնի այն քեզնից եւ կօգտագործի քո դեմ Սամու엘ը աստծո մարդ էր ով չեր զիջում ճշմարտությունը որևէ մեկին հաջողանալու համար նույնիսկ թագավորին էլ չեր զիջում երբ սավուգը չհնազանդվեց աստծուն Տերը Սամու엘ին ասաց որ հակադրվի նրան նա այդպես էլ արեց դժբախտաբար սավուգը տිරոջ խոսքին չարձագանքեց ճշմարտի տապաշխարությամբ նա ավելի անհանգստացած էր թե մարդիկ ինչ կարծիք ունեն իր մասին Երբ Սամու엘ն ուսում էր ըլքել նրան, Սավուղը բռնեց նրա պատմուճանից։ Պատմուճանի ծայրը պատրվեց։ Սամու엘ն ասաց Սավուղին. «Տերն այսօր քո վրայից Իսրայելի ի թակավորությունը պատրեց»։ Թակավորած առաջին գիրք 15:28։ Սա այն չեր, ինչ Սամու엘ը ցանկանում էր Սավուղի համար։ Նա վշտացած էր նրա համար նաս ಸಾವուղին թակավոր էր ոցել։ Սովորեցրել էր առաջարել եւ նրան առաջնորդում էր գահին։ Սամու엘ը Սավուղի ինկերներ։ Բայց լսիր թե Աստված ինչպես էր արձագանքում Սավուղի համար Սամու엘ի վշտին։ Մինչեւ երբ պիտի Սավուղի համար սուք անես, որովհետեւ ես նրա մերժեցի, որ իսرائیլի վրա չթակավորի։ Եղջյուրդ յյուղով լցրու եւ եկ քեզ ուղարկեմ։ Թակավորած առաջին գիրք 16:1։ Աստված ասում էր որ նախքան Սամու엘ը կշարունակեր շարժվել Թարմյուհով կամ Ծուցիամբ նա պետք է հասկանար որ Աստծո սերն ու դատաստանը կատարյալ են եթե Սամու엘ը ետ գնար Սավուգի մոտ այն բանից հետո երբ Աստված մերժել էր նրան Թարմյուհ չեր ունենա եթե Սամու엘ը շարունակեր սկսալ նա ոչ մի տեղ չեր գնա Այն հովիվները, ովքեր վշտանում եւ սկում են այն մարդկանց համար, ովքեր եկեղեցին եւ եկեղեցին, կամ այն հովիվները, ովքեր մերժում են հակադրվել անդամներին, քանի որ նրանք ընկերներ են, նրանց կյանքում օծության յուղը կչորանա։ Որոշ ծառայություններ մահանում են։ Կան ծառայություններ էլ, որոնք զեվացնում են, թե կենթանի են։ Անգիտակցաբար նրանք մարդկանց այդ փոխհարաբերությունը վեր են դասել Աստծո հետ իրենց փոխհարաբերուց։ Աստվածաշունչը չի, չի ասում, որ Հիսուսն արձագանքում էր ցանկացածին, ով հերանու էր նրանից։ Նրա միակ ցանկությունը հոր կամքը կատարելն էր։ Եթե Հիսուսը գնար ամեն մեկի յետևից, կունենար մեծakanակ հետևողներ։ Ես երբեք չեմ մոռանային ժամանակը, երբ Խարոզում էին հոգով լցված մի եկեղեցում։ Շուրջ 1 տարի մենք պատրաստվում էինք սրան։ Առաջին կիրակնորյա ծառայության ժամանակ ես kharozեցի ապաշխարություն եւ առաջին սիրուն վերադառնալու մի պարզ ուղերձ։ Ես դիմադրություն էի զգում, բայց գիտեի, որ դա այն ուղերձն էր, որ պետք է տայի։ Ծառայությունից հետո Հովիվն ասաց. Աստված ինձ ցույց էր տվել, թե ինչ պետք է kharozե իր այս առավոտ, բայց ես չեմ կարծում, որ իմ ժողովուրդը պատրաստ է դրան։ Իմքինը Սուրբոգոց դրթված հարցրեց նրան. Ո՞վ է եկեղեցու հովիվը։ Դու Տե հիսուսը։ Հովիվը գլուխը կախեց։ Դա ճիշտ այն է, ինչի մասին Տերն ասաց ինձ մեկ ամիս առաջ։ Նա ասաց ինձ, որ ինքը գիտի, թե այս ժողովրդի հետ ինչպես վարվի։ Հովիվն ասաց մեզ, որ իր 1/3-ը այսպես ասաց հին ավերի հոգեբանությամբ մարտիկ էին, ովքեր ոչ մի փոփոխություն չէին ուզում, ոչ ծառայության, ոչ փառաբանության, ոչ էլ քարոզի մեջ։ Մենք քաջալերեցինք նրան ուժեղ լինել եւ հնազանդվել ծiroչը։ Այդ եկեղեցում ունեցան եւս 4 ծառայություն եւ բոլորն էլ ցանր էին ընդանում։ Երբ մենք հեռանում էինք այդ քաղաքից, ինձ թվում էր թե իմ ներսում ավազի տոպրակ կա։ ցետեց առնության զգացողությունն ավելի էր մեծանում եւ ավելի տհաճ էր դառնում։ Սովորաբար, երբ հեռանում եմ որևէ եկեղեցուց, իմ սիրտը լցվում է ուրախությունով։ Ես չգիտեի թե ինչներ սխալ։ Երբ ի վերջո մենակ մնացի տիրոջ հետ, հարցրի. Հայր, ի՞նչն եմ սխալ արել։ Ինչու է հոգիս ցանրացած։ Միգուցե չարաշահել եմ ինձ տրված իշխանությունը այս հովվի հաշվին։ Տերը པարզ ասաց. Փոշին ཐապ դուրքո ոդքերից։ Այս մասին կարող ես կարդալ Ղուկասի 9:5-ում։ Ես ցնծվեցի, երբ շարունակեցի աղոթել եւ գրքին հարցնել նրան, լսեցի նիև նույն խոսքերը։ Փոշին տապ դուրք ոոթքերից։ Վերջապես ես հնազանդվեցի։ Երբ արեցի դա, ցանրությունը հերrcացավ եւ ուրախություն եկավ իմ սրտում։ Զարմացած ես կրկին հարցրի նրան. Տեր, նրանք չհարցակվեցին ինձ վրա եւ չվրընդդեցին քաղաքից։ Ինչու փոշին տապտам։ Տերը ցույց տվեց ինձ, որ ավակներն ու շատ մարդիկ մերժել են իրենց տրված Աստծո խոսքը։ Տեր նրանց ավելի շատ ժամանակ տուր խնդրեցի ես։ Եթե ես նրանց տամ եւս 50 տարի նրանք չեն փոխվի։ Նրանք կարծրացրել են իրենց սրտերը, պատասխանեց Աստված։ Ես իմացա, որ այդ հովիվը Աստծուն հնազանդվելու փոխարեն ընտրել էր փողզիջման միջոցով խաղաղությունը պահպանելը։ Նրա եղջյուրը լցված չեր Թարմյուղով։ Նա ուներ հոգով լցված լինելու արտաքին կերպարանք մինչ դեր նրանում պակաս էր Աստծո զորությունը կամ ներկայությունը հետո ես լսեցի որ նա հրաժարվել է հովվելի եկեղեցին որը ինչպես նախկինում էր մասնատված է հիսուսին չէին վերահսկում ուրիշները նա խոսում էր ճշմարտությունը եթե նույնիսկ դա նշանակում էր հակամարտություն եւ վիրավորանք եթե դու ցանկանում ես արժանանալ մարդկանց հավանությանը աստծո զորությունը չի կարող ཐապվել քեզ վրա Դու պետք է քո սրտուն նպատակ դնես խոսել Աստծո խոսքը եւ կատարել նրա կամքը գնալով նույնիսկ ուրիշներին վիրավորելու ռիսկին Հիսուսից վիրավորվեցին նրանք, ովքեր իր հայրենի քաղաքից էին Հիսուսը եկավ իր հայրենի քաղաք ծառայելու բայց նա չկարողացավ նրանց ազատություն եւ բժշկություն ^{*} բերել, ինչը բավականաչափ արել էր մյուս քաղաքներում Տես թե ինչ ասացին նրանք Չէ՞ որ սա հյուսնի worth-ին Չէ որ սրա մայրը Մարիամ է կոչվում եւ եղբայրները Հակոբոս, Հովսես, Սիմոն եւ Հուդա։ Եւ չէ որ սրա բոլոր քույրերը մեզմոտ են, ապա որտեղից է սրան այս բոլոր banերը եւ գայթակղվում էին նրա վրա։ Հիսուսն էլ նրանց ասաց. «Մի մարգարե անարգված չէ, բայց միայն իր гаваռի եւ իր տան մեջ»։ Մատթեոսի ավետարան 13:55-57։ Կարող ես լսել թե ինչպես էին Նազարեթի այս տղամարդիկ եւ Կանայք հասում։ Ինչ կարծիք ունի նա իր մասին, որ մեզ իշխանությամբ սովորեցնում է։ Մենք գիտենք թե ով է նա, նա այստեղ է մեծացել։ Մենք նրա մեծերն ենք։ Նա պարզապես հյուսնիworth-ի է, նա ոչ մի պաշտոնական ուսուցում չի ունեցել։ Կրկին Հիսուսը ետ չկանգնեց ճշմարտությունից, որเปզի նրանց հերոպահեր վիրավորվելուց։ Մարդիկ անկան բարգացած էին, որ փորձում էին Ժայրից գցելով սpanել նրան։ Այս մասին կարող ես կարդալ Ղուկասի ավետարանի 4:28-ից 30-ում։ Նույնիսկ այն ժամանակ, երբ Հիսուսի կյանքը վտանգի մեջ էր, նա շարունակում էր խոսել ճշմարտությունը։ Այսօր որքան մեծ է այդպիսի մարդկանց կարիքը։ Հիսուսից վիրավորվեցին իր ընտանիքի անդամները։ Նույնիսկ նրանք, ովքեր իր տնից էին, վիրավորվեցին նրանից։ Նրանց համար հաճելի չեր այն ճնշումը, որ Հիսուսի պատճառով լինում էր իրենց վրա։ Եկ նայենք։ Եվ նրա ընտանիքը լսելով դուրս եկավ նրան բռնելու, որով հետև ասում էին, թե գժվել է։ Եվ հետո նրա եղբայրները եւ մայրը եկան եւ դուրսը կանգնած նրա մոտ ուղարկեցին կանչեցին նրան։ Եվ ժողովուրդը նրա չորս կողմը նստած էր եւ ասացին նրան. Ահա մայրդ եւ եղբայրները դուրսը քեզ ուզում են։ եւ նա պատասխանեց նրանց եւ ասաց. Ուվեի մայրը կամ իմ եղբայրները։ եւ իր չորս կողմով նստածների մտիկ տվեց և ասաց Ահա իմ մայրը եւ իմ եղբայրները որովհետեւ ով որ կատարի աստծո կամքը նա է իմ եղբայրը եւ քույրը եւ մայրը Մարկոսի ավետարան 3:21-31-ից 35 Հիսուսի ընտանիքը մտածում էր թե նա գժվել է աշhadրություն դարձրու սուրգիրքն ասում է որ Հիսուսի ընտանիքը դուրս էր եկել նրան տուն վերադառձնելու Մարկոսը հաստատում է, որ այդ ազգականները Հիսուսի մայրն ու եղբայրներն էին, որոնք հետո նրանց գտնում են ինչ-որ մեկի տանը հառոզելիս։ Նույնիսկ Հովանեսի ավետարանն ասում է, որովհետև իր եղբայրներն էլ չէին հավատում նրան։ Հովանեսի ավետարան 7:5։ Շատերը չեն հասկացել, որ Հիսուսը մերժվեց նույնիսկ նրանց կողմից, ովքեր մտերիմ էին նրան։ Բայց նա չէր փնտրում իր տնեցիների ընդունելությունը։ Հիսուսին չէին վերահսկում նրանց ցանկությունները։ Նա կատարելու էր հոր ծրագիրը, անկախ այն բանից, նրանք կհավանեին թե ոչ։ Ես շատ ամուսնացած զույգերի գիտեմ, ովքեր չեն հետևել Հիսուսին իրենց կողակիցներից կամ ընտանիքի անդամներից վիրավորված լինելու վախի պատճառով։ Եվ որpes հետևանք նրանք յետ են գնում կամ էլ երբեք չեն հասնում իրենց կոչման ամբողջական ներուժին։ Մեր տանը ես առաջինն եի, որ վերստին ծնվեցի։ Ընտանիքից յուս անդամները կաթոլիկներ էին։ Եվ ես չէի կիսվում նրանց հետ իմ նոր գտած հավատքի ուրախությամբ։ Հատկապես մորս համար հաճելի չեր կաթոլիկ եկեղեցին ողնելուին որոշումը, քանի որ նա երինք ստարել այդ եկեղեցի։ Անշուշտ կան կաթոլիկներ, որոնք սիրում են Աստծուն, բայց ես գիտեի, որ Աստվածեր ինձ դուրս կանչել։ Ցնողներիս համար երկրորդ հարվածն այն էր, երբ տեղեկացրի ծառայության մեջ մտնելուին որոշման մասին։ Ես հենց նոր էի ավարտել Փերդյուի համալսարանը եւ ստացել մեխանիկ ինժեների աստիճանը։ Ծնողներս մեծ հույսեր ունեին ինձ համար։ Ես գիտեի թե Տերն ինչ էր ցանկանում ինձ համար, նաեւ գիտեի, որ դա կվիրավորեր իմ հարազատներին։ Տարիներ շարունակ ինձ ընտանիքում լարված իրավիճակ էր։ Շատ հարցերում միմյանց չէին հասկանում։ Բայց ես որոշել էի, որ կարևորություն չէ իտալու թե որքան կբարկանան նրանք։ Իմիևնույնն է, ես պետք է հետևեմ Հիսուսին։ Սկզբում փորձում էի ավետարանով հաղթել նրանց։ Ես նրանց ասում էի, որ եկեղեցական պատարակներին հաջախելով չեն բրկվի։ Այդպես վարվելով ես նրանց կանգնեցնում էի փակուղու արչև, ինչը իմաստուն քայլ չեր իմ կողմից։ Հետո Աստված սովորեցրեց ինձ, որ նրանց արչև ապրեմ քրիստոնեական կյանքով եւ թույլ տամ տեսնել իմ բարի գործերը։ Եվ դրանից հետո էլ շարունակեցի փողզիչման չգնալ նրանց հاجճնելու համար։ Այսօր ին ցնողները շատ են աճացում ինձ։ Իսկ ին պապիկը, ով ամենաշատն էր պայքարում իմ դեմ, 89 տարեկանում փառավոր ձևով ֆրկվեց մահանալուց 2 տարի առաջ։ Հիսուսի մայրն ու յեղբայրները մտածում էին, որ նա գժվել է։ Բայց հոր նկատմամբ Հիսուսի հնազանդության շնորհիվ բոլորն էլ ի վերջո ֆրկվեցին եւ Պենտեկոստեի օրը վերնատանն էին։ Նրա յեղբայր Հակոբոսը դարձավ Երուսաղեմի եկեղեցու առաջնորդ առաքյալը։ Եթե մենք փող զիջման գնանք chanելով այն, ինչ Աստված է ասում մեզ, եւ հաճեցնենք մեր ընտանիքի անդամներին, մեր կյանքերից կկորցնենք ثارմյուղը եւ կխոչնդոտենք նրանց ազատ լինելու։ Հիսուսի աշակերտները վիրավորվեցին նրանից։ Նախորդ գլուխներից մեկում մանդրամասն քննարկեցինք աշակերտերի տեսակետը, երբ նրանք վիրավորվեցին Հիսուսից։ Կրկին անդրադառնանք եւ դիտարկենք այն Հիսուսի տեսակետից։ Եվ նրան աշակերտներից շատերը, որ լսեցին, ասացին. Խիստ է այդ բանը, ով կարող է լսել դրան։ Բայց երբ որ Հիսուսն իմացավ իր անձում, թե իր աշակերտները տրտընջում են դրա համար, նրանց ասաց. Դա գայթակղեցնում է ձեզ։ Սրանից հետո նրան աշակերտներից շատերը յետ գնացին եւ այլևս մն չէին գալիս նրա հետ։ Հովանեսի ավետարան 6:61, 62 եւ 67։ Ամեն ինչ արդեն բավականին դժվար էր ընթանալ։ Կրոնական առաջնորդները ծրագրում էին նրա մահը։ Հիսուսի հայրենի քաղաքը մերժեց նրան, նրա ընտանիքի անդամները մտածում էին, թե նա գժվել է։ Նրա թիմից շատերը վիրավորված հեռացան, բայց Հիսուսը շարունակում էր փողզիչマン շգնել։ Ովքեր մնացել էին, Հիսուսն ուղակի ասաց, որ նրանք նույնպես ազատ են գնալու համար, եթե ցանկանում են։ Միակ բանը որ նշանակություն ուներ Հիսուսի համար հոր ծրագիրը իրականացնելն էր։ Եթե այդ օրը նրան łekեին բոլորը ունամնար միայնակ անգնած, նույնիսկ դա չեր փոխի Հիսուսի սիրտը։ Նա վճրել էր հնազանդվել իր հորը։ Հիսուսից վիրավորվել էին նրա ամենամտերիմ ընկերներից մի քանիսը։ Եվ մի հիվանդ կար անունը Ղազարոս Բեթանիայից, Մարիամի եւ նրա քույր Մարթայի ղյուղից։ Մարիամն էլ նա է որ ጢրոջը յյուղով ոզեց եւ նրա ոդքերը սրփեցին մազերով որի եղբայրը Ղազարոսը հիվանդ էր եւ նրա քույրերը ուղարկեցին նրա մոտ եւ ասացին Տեր ահանա որին դու սիրում ես հիվանդացել է հովանեսի ավետարան 11:1:3 Հիսուսը սիրում էր մարթային մարիամին եւ Ղազարոսին նրանք մտերիմ ընկերներ էին հիսուսը ժամանակ էր անցկացրել նրանց հետ Ուշադրություն դարձրու Հիսուսի արձագանքին, երբ լուրը հասավ, թե Ղազարոսը հիվանդ է։ Եվ երբ որ լսեց, թե հիվանդ է, այն ժամանակ երկու օր մնաց այնտեղ ու ուրվոր էր։ Հովանեսի ավետարան 11:6։ Հիսուսը գիտեր, որ Ղազարոսի հիվանդությունը հանգեցնելու էր մահվան։ Դա շատ լուրջ հարց էր։ Բայց Հիսուսը մնաց այնտեղ, որտեղ երկու օր որ էր գտնվում։ Երբ նա վերջապես եկավ Բեթանիա, Ղազարոսը արդեն մահացած էր։ Մարտան եւ Մարիամը ասացին նրան. Տեր, եթե այստեղ լինեիր, իմ եղբայրը չեր մեռնի։ Հովանեսի ավետարան 11:21 եւ 32։ Աйл կերպ ասաց՝ «Ինչու՞ դու անմիջապես չեկար։ Դու կարող էիր ֆրկել նրան։ Հավանաբար երկու քույրերն են մի փոքր վիրավորված էին։ Նրանք մարտ էին ուղարկել Հիսուսի մոտ, իսկ նա երկու օր հետաձգեց։ Հիսուսը չարժանգեց այնպես ինչպես նրանք էին ակնկալում։ Նա չթողեց ամեն ինչ դրա փոխարեն նա հետևեց Սուրբ Հոգու առաջնորդությանը։ Սա լավագույնն էր բոլորի համար։ Այնուամենայնիվ այդ ժամանակ թվում էր, թե Հիսուսը անտարբեր էր։ Շատ հաճախ ծառայողներին վերահսկում են եկեղեցու անդամները։ Նրանք կարծում են, որ պետք է անեն այն, ինչ ժողովուրդը խնդրում է իրենցից։ Հոգով լցված եկեղեցու խորհրդի մի անդամ, ով գործրել էր իր հովվին, մի անգամ ասաց ինձ. Մենք մի հովիվ ենք ուզում ով գ bavarari-ի մեր կարիքները մեկը ով ուղակի կարող է առավոտյան ժամ 8-ին գալimտուն եւ սրճել ինձ հետ ես մտածեցի դու կգտնես մի սոցիալական աշխատակից որին կկարողանաս վերա հասկել բայց ոչ թե մեկին ով առաջնորդվում է սուրբոքով հետո ես ተեղեկացա որ այս եկեղեցին 1.5 տարում փոխել է 4 հովիվ երբ ես յերիտասարների հովիվ եի իմ հովությունից վեց ամիս անց մի յերիտասարտ եկավ ինձ մոտ Դուքլինը իմ ընկերը հարցրեց նա՝ երիտասարդների ծառայության նախկին հովիվը իմ ընկերներ։ Այդ հովիվը երիտասարդների հետ շատ ընկերական հարաբերությունների մեջ էր եղել։ Նրանց համար կարևորը միջոցառումներն էին։ Ես գիտեի թե ինչ էր խնդրում երիտասարդը։ Դա այն էր, ինչ այն խորհրդի անդամը ուզում էր իր հովվից։ Ես մեջբերեցի Մատթեոսի ավետարանի 10:41-ը, որտեղ Հիսուսն ասում է. Ով որ Մարկարեի ընդունում Մարկարեի անունով, նա Մարկարեի վարձ կառնի։ Եվ ով որ Արթարը ընդունում Արթարի անունով, Արթարի վարձ կառնի։ Ես նրան հարցրի. դու շատ ընկերներ ունես, այնպես չէ։ Այո, պատասխանեց նա։ Բայց դու միայն մեկ երիտասարդական ցարայության հովիվ ունես, այնպես չէ։ Այո։ Դու ցանկանում ես երիտասարդական ցարայության հովվի վարձք, թե՞ մի ընկերոջ, որովհետև այն, որով կընդունես ինձ, Որոշում է այն, ինչ կստանաս Աստուծոց։ Նա հասկացավ ինձ։ Շատ ծառայողներ վախենում են, որ եթե նրանք ճիրականացնեն իրեն ժողովրդի спаսումները, դրանով կվիրավորեն նրանց զգացմունքները եւ կկորցնեն նրանց աջակցությունը։ Նրանք ընկել են ուրիշներին վիրավորելու վախից ուղակի մեջ։ Նրանց վերահսկում են իրենց հարազատ մարդիկ եւ ոչ թե Աստված։ Որպես հետեւանք Նրանց եկեղեցիներուն կամ համայնքներուն իրագործվում է հավիտենական արժեքի մի փոքր մասը։ Հիսուսից վիրավորված Հովանես Մկրտիչը։ Նույնիսկ Հովանես Մկրտիչ ունեցած հիսուսից վիրավորվելու փորձություն։ Եվ Հովանեսին պատմեցին իր աշակերտները այս բոլոր բաները, եւ Հովանեսը իր աշակերտերից երկուսին կանչեց իր մոտ, ուղարկեց հիսուսի մոտ եւ ասաց. «Դու ես այն, որ գալու է, թե ուրիշին սпасենք»։ Այն մարդիկ էլ նրա մոտ գալով ասացին Հովանես Մկրտիչը մեզ ուղարկել է քեզ մոտ եւ ասում է դու ես այն որ գալու է թե ուրիշին սпасենք Ղուկասի ավետարան 7-ի 18-ից 20 Մի ոպես սпасեք Ինչու Հովանես Մկրտիչը հարցրեց Հիսուսին արդյոք նա է այն մեկը որ գալու է այսինքն մեսիան Հովանեսը նա էր ով պատրաստեց նրա ճանապարը եւ հայտարարեց Հիսուսի ժամանում Ահա աստoglossը, որ վեր է առնում աշխարի մեղքը։ Հովանեսի ավետարան 1:29։ Հովանեսը մեկն էր, ով ասաց. «Նա է Սուրբոկով մկրտողը»։ Հովանեսի ավետարան 1:33։ Նա նույնիսկ ասաց. «Նրան պետք է աճել եւ ինձ փոխանալ»։ Հովանեսի ավետարան 3:30։ Հովանես մկրտիչը միակ անձն էր, ով իրապես գիտեր, թե այդ ժամանակ ով էր Հիսուսը։ Սադեր հայտնված չեր Սիմոն Պետրոսին։ Ինչու են հարցնում. Արդյոք Հիսուսն է Մեսիան, թե մեկ ուրիշին սпасենք։ Փորձիր քեզ դնել Հովանեսի տեղը։ Դու այն մարդն ես, որ գործիկ է, սուր կտրող գործիկ։ Այն բանի մեջ, ինչ աստվածանում է։ Հավանաբար մարդիկ քեզնից ծառայություն են ընդունում։ Դու ունես երկրի մեջ ամենաշատ համբավ ունեցող տարածված ծառայությունը։ Դու ապրում ես անզնurած կյանքով։ Նույնիսկ ամուսնացած ես, որเปզի առավելագույն ճևով օգտագործես քո կո կոչման ամբողջ ներույժը։ Դու ապրել ես անապատում, ուտելով մորեքներ ու վայրի մեղեր, եւ հաճախ ես ծոն պահել։ Դու պայքարել ես փարիսեցիների դեմ եւ մեղադրվել ես, որ քո մեջ դև ունես։ Քո ամբողջ կյանքն անցկացնում ես այս եկող Մեսիայի ճանապարհը պատրաստելով։ Հիմա էլ բանդում ես։ Շատ քիչ մարդիկ են քեզ աիցելու որովհետև հիմա քո նախապատրաստած ժողովրդի ուշադրությունը ուղղված է Հիսուս ազովրեցու կողմը։ Նույնիսկ քո աշակերտներն են միացել այս մարդուն։ Միայն մի քանիսն են մնացել քեզ ծառայելու։ Երբ նրանք գալիս են քեզ տեսնելու, պատմում են թե ինչպես են այս մարդն ու նրա աշակերտները ապրում քո կյանքից շատ տարբերող մի կյանքով։ Նրանք ուտում ու խմում են մաքսավորների եւ մեղավորների հետ։ Նրանք խախտում են շափաթը և նույնիսկ ծոնք չեն բահում ինքդ քեզ կասես ես տեսա թե ինչպես հոկին աղավնու տեսկովիչավ նրա վրա բայց արդյոք սա է մեսիայի վարկագիծը վիրավորված լինելու փորձությունն ավելի է մեծանում քանի որ դու բանդում ես այս մարդը ում համար իմ կյանքն անցկացրել եմ նրա ճանապարհը պատրաստելու համար նույնիսկ բանդում չի айցելել ինձ եթե նա մեսիան է ապա ինչու ինձ դուրս չի հանում այս բանդից չէ որ ոչ մի սխալ բան չեմ արել Այսպիսով դու ուղարկում ես քո հավատարի माशակերտներից երկուսին Հիսուսից հարցնելու։ Դու ես այն մեկը, որ գալու է թե ուրիշին սпасենք։ Նայենք Հիսուսի արձագանքին։ Եվ այն ժամին շատերին բժշկեց հիվանդություններից եւ հարվածներից եւ չարհոգիներից եւ շատ գույրերի տեսնել շնորհեց։ Եվ Հիսուսը պատասխանեց ու ասաց. Գնացեք Հովանեսին պատմեք, ինչ որ տեսաք եւ լսեցիք, որ քույրերը տեսնում են, قաղերը գնում են, բորոդները սրփվում են, խոլերը լսում են, մերրլները հարություն են առնում, աղքատներին ավետարան է քարոզվում։ Եւ երանելի է նա, որ ինձնից չի գայթակղվի, երանելի է նա, որ ինն պատճառով չի վերաորվում։ Ղուկասի ավետարան 7:21-23։ Հիսուսի պատասխանը մարկարեականեր նա մեջբերում արեց եսայի մարգարեի գրքից մի գիրք, որը շատ ծանոթ էր հովանեսին։ Եսայի 29:18, 35:4-6 եւ 61:1 խոսքերից արված մեջբերումները ցույց են տալիս, որ Չնայած Հովանեսի աշակերտները արդեն པարզել էին ամեն ինչ, այնուամենայնիվ նրանք սպասում էին հարցնել Հիսուսից։ Այդ մեջբերումները վկայում էին, որ նա էր Մեսիան։ Հիսուսը դրանով չավարտեց, նա ավելացրեց։ Եվ երանելի է նա, ով չի վիրավորվում իմ պատճառով։ Հիսուսն ուզում էր ասել. Հովանես, ես գիտեմ, որ դու չես հասկանում այն ինչ տեղի ունենում քեզ հետ, եւ չես հասկանում իմ ճանապարհներից շատերը, բայց մի վիրավորվիր ինձից, այն բանի համար, որ ես չեմ գործում այնպես, ինչպես դու ես իր սպասում։ Հիսուսը համոզում էր Հովանեսին, որ նա աստծուն չդատի իր կյանքում եւ цаրայության մեջ կատարվածի վերաբերյալ ուրիշների հասկացողությամբ։ Հովանեսն ամեն ինչ չգիտեր Աստծո ամբողջական ծրագրի մասին այնպես, ինչպես որ մենք այսօր չգիտենք Աստծո ամբողջական ծրագիրը։ Հիսուսը քաջալերում էր նրան ասելով. «Դու արելես այն, ինչ պատվիրված է եղել քեզ, քո warzkը շատ մեծ է լինելու։ Պարզապես մի վիրավոր վիրինձնից։ Վիրավորանք առանց ներողություն լսելու հույսի։ Եթե նույնիսկ դու ես Հովանես Մկրտչի նման վարժված լինեիր Աստծո շատուղիների մեջ, դու ես առիդ կունենայի Հիսուսից վիրավորվելու։ Եթե դու ճշմարտապես սիրում եւ հավատում ես նրան, կպայքարես, որเปզի ազատ մնաս վիրավորվածությունից, հասկանալով, որ նրա ճանապարները ավելի բարծր են քան քոնը։ Ինչպես նաեւ, եթե դու պատրաստվում ես հնազանդվել Աստծո հոգուն, մարդիկ կվիրավորեն քեզնից։ Հիսուսը Հովանեսի 3:8-ում ասաց. «Քամին որտեղ ուզում է փչում է» Եվ նրա ձայնը լսում ես, բայց չգիտես թե որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Իսպէս է ամեն հոգու ծնվածը, ոմանք քեզ չեն հասկանա, երբ շարժվես հոգու հետ։ Թույլ մի տուր, որ նրանց տհաճ արձագանքը յետպահի քեզ այն բանից, որի համար քո սրտուն գիտես, որ ճիշտ է։ Մի կանգնեցրու հոգու հոսքը մարդկանց ցանկությունների համար։ Պետրոսը սրա մասին ասում է, Արդ Քրիստոս, որ մարմնով մեզ համար չարչարվեց, դուք ել նույն մտքով զինվորվեք, որ մարմնով չարչարվողը մեղքից դաթարեց։ Որ այլևս ոչ թե մարդկանց ցանկությունների պես, այլ Աստծո կամքի պես ապրեք մարմնում մնացած ժամանակը։ Պետրոսի առաջին թուղթ 4:1 եւ 2։ Երբ ապրում ես Աստծո կամքի համեմատ, չես իրագործի մարդկանց ցանկությունները, եւ որպէս հետեւանք դու կչարչարվես մարմնի մեջ։ Հիսուսը չարչարվեց կրոնական առաջնորդների կողմից։ Կրոնավոր մարդիկ հավատում են, որ Աստված գործում է միայն իրենց ճափանիչների սահմաններում։ Նրանք հավատում են, որ իրենք են միայն այն Եզակի մարդիկ, ովքեր աստուն ունեն իրենց մեջ։ Եթե Տերը 2000 տարի առաջ Սուրբոկով առաջնորդվելով վիրավորեց կրոնավոր մարդկանց, ապա նրա հետևորդներն են կվիրավորեն նրանց։ Պողոս ահրաքյալի հալածանքը լավ օրինակ է։ Գահատի այն որոշ մարդիկ լսել էին, որ Պողոսը զիջել է Խաչի ավետարանը, անցնելով կրոնական առաջնորդների կողմը, որոնք ասում էին, թե թልփատությունը 안драժեշտե փրկության համար։ Բայց Պողոսն ուղեց նրանց. «Նա ասում էր. ไหนք ինձ ես ամեն կողմից հալածվում եմ կրոնական առաջնորդների կողմից։ Արդյոք նրանք այսպես կvarve էին ինձ այդ, եթե թልփատություն կարոզեի» Այն աստտը, որ խաչը փրկության միակ ճանապարհն է, վիրավորում է մարդկանց, բայց դա է ճշմարտությունը, եւ չկա ոչ մի ճանապարհ, որով պատրաստվեմ այլ բան քարոզել։ Այս մասին կարող ես կարդալ գաղատացիների 5:11-ում։ Եթե որևէ մեկը մարտահրավեր է նետում ավետարանի ճշմարտությանը, ապա ժամանակն է վիրավորվել առանց ներողություն լսելու հույսի։ Մենք պետք է մեր սրտուն վճռենք, որ կհնազանդվենք Աստծո հոգուն։ Եվ նշանակություն ունի թե դա ինչ կարժենա։ Հետագայում ստիպված չենք լինի ճնշման տակ ընդ ծություն անել, քանի որ դա արդեն արվել է։